Քննադատել ես թե ես առաջին օրվանից աջակից եմ եղել, գողնել է, ձայն ենք տվել, ամեն ինչ ստորագրել ենք, ոնց կաղապարտեղ, դու ունենց հարցեր ես տալի, որ իրականության չի համապատասխանում, այսքան ժամանակ չեմ տեսել ձեր լրագրողական կազմը, ճիշտ հարց տա, քաղաքական հարց տա, որ ասեմ թե մարդիկ հանրությունը լսելով, ասա չէ քննադատեն Նիկոլ Փաշին, ինչ քննադատեն, ես թե աջակից եմ եղել Նիկոլ Փաշինյան, 7 ամիս անց, այսինքն գող հետ նրա քայլերից Եղբայրյան 7 ամիս, բայց հենց նոր սկսում է խորհրդանականություն, մարդուն հնարավորություն տրվի լիարժեք աշխատելու, գործելու, իրականացնելու։ Մենք պետք է այսօր ես ձեզ ասեմ, որ եթե մենք ցանկանում ենք ինչ-որ լավ բան լինի, դա պետք է ազգովի միասնական լինենք, ոչ թե ամեն մեկը ինձ աշխատի, մեկը մյուսի վրա ցեղ շպրտի, այլ այսօր պետք է միասնական կանգնեն, առաջարկեն ծրագիր, մոտեցում, ոնց արվի, որ երկիրը զարգանա, հզորանա, ժողովրդի վիճակը բարեկեցիկ դառնա, այսօր միայն պետք է միասնությամբ լինելով, այսօր ասելով մեկը մեկին ցեղ շպրտելով, դա ոչ մի բան չի լինելու։ Պարտադրական։ Քաչանի կալանավորման որոշման հետ կապված ի՞նչ կարծիք ունեք։ Դու ասենք թե ես նոր պետք է դա հիմնավորեն կամ կճշտեն, դա չգիտեմ այսօր, ոչ մեկը չի կարող ասել, այսօր ամեն մեկ ինչ որ իր կարծիք ասելու, իրապանորեն ասեք, իրապան դաշտում է այդ հարցը, կպարզվի, կճշտվի, համապատասխան դա բոլորն են իմանան։ Ասեք լսվում, ինչ ասում։ Քոչանը պնդում է, որ քաղաքական ճնշում է, դատաների վրա ճնշում կա, դուք կարծում եք, որ իշխանությունը կարող է ամեն մեկը ասում է, դա պարզ կլինի քննությունից հետո, որը պատրաստ են Եվրոդատարան դիմելու, ասենք այսօր ամեն մեկ իր կարծիք ասելով իր եզրակացությունը, հիմնական կա օրենք, օրնականություն, բոլորը այս երկում օրենքի օրնականությանը հավասար են, կճշտվի, կասեն, արդարացիակ կարդարացնեն, մեղավորակը պատժվի, այնպես որ ասեն ամեն մեկ իր եզրակացությունը ասել է, չի կարելի, կա, ասենք այսօր իրավաբան մարմիններ, որը քննություն է կատարում եւ ամեն մեկ իր քննության համար պատասխանատու է, կդիմեն, ասենք թե Եվրոդատարան որտեղ ստեղ, ինքնինքան արդարություն ասում է, հիվանդանում է, բայց չի մահանում, կտեսնեն ինչ է, մեղավորակը պատժվի, մեղավոր չի կարդարացու, ինչի՞ մասին։ Պարզական, դուք երբևէ Էդմոն Մարուկյանին որևէ ընտրությունների ժամանակ աջակցել եք։ Լավ տղաջան, հիմա դու նորից կրկնես, ասենք դե նորից այդ մարդ եմ կրկնի, ինչ որ դա թողում եմ ձեր հայացողության զտեսակ, Ծառուկյանը հզոր մարդ է, Ծառուկյանը որից է մեկին առաջորդանից կարուզ արշավի կոչ արե, ձեր ցավը տանեմ եւ իմ թիմին եմ ասել, որից է մեկի վրա, որից է այլ ցեղ շպրտել չլինի, դու գնացեք աշխատեք, ներկացեք ձեր ծրագիրը, ձեր մոտեցումը, որ այսօր անհրաժեշտ է մեր ժողովուրդը այս վիճակից դուրս գա, սա հիմնական խնդիրը, մարդիկ հույսով, հավատով գնացեք տարածները, շրջեք ժողովրդին, տեսեք, իրոք հավատքով սպասում են, ուզում են իրական կյանքում իրենց մոտ բան փոխվի, իսկ այսօր ցանկացած ով կարա ծանության տակ մտնի, ոչ թե ճարտար խոսելով, նա իրական կյանքում, ապրած կյանքում պետք է ցույց տան ոլորտ, աշխատանք, սկզբունք, մոտեցում, եւ իր խոսակցականը պետք է համապատասխանի իր գործնեությանը, մարդը ճարտար խոսում է, բայց կյանքում բան չի արել, ես նորից եմ ասում, այսօր մարդու խոսածածը պետք է համապատասխանի իր գործնեությանը եւ արարքին, ձեր ցավը տան։ Ծառուկյան, դուք ասում եք, որ գործարարը սեփականատեր են, ոչ թե գործարար, այո, ասեմ, ասեք, սեփականատերը խոշոր սեփականատեր, ինչի՞ է ուզում գնա պարլամենտ դառնալ։ Որ քուպես երիտասարդը իր ընտանիքը լավ ապրի, եղբայրյան, որ քերեխեն լավ ապագա ունենա, տեսած մարդը, ունևոր մարդը, որ ուզում է լիարժեք իր հնարավորությունը օգտագործի երկրի զարգացման, հզորացման, ժողովրդի բարեկեցության համար, մտնում ես մարզերը, լացդ գալիս է, ամբողջի մեջ մտնում ես, նայում ես մարդու հագու կապին, մարդու ինչ որ վիճակին, դու արդեն սիրտդ լցվում ես, եթե դու հայրենասեր ես, գիտես, այսօր որ մարդիկ ասում են, եթե մարդը այսօր լիարժեք իր ամբողջ կյանքը չի կարողացել բարեկեցիկ դարձնել, այսօր խոսում ենք պետության հզորացումից, եղբայր, դու հզորացող զարգացողից առաջինը կոնտենական կյանքը զորացու զարգացու, իրական կյանքում գործնեություն արա, այսօր աշխարհի սիրելի լրագրողներ, ամենահաջողակ քաղաքական գործիչները, դա մեծ սեփականատերերն են, որ ոչ պաշտոնի կարիք ունեն, ոչ փողի, ոչ հարգանքի, ոչ, նրանք ուզում են, եթե սիրում են ինձ իրենց հայրենիքը, իրենց ժողովրդին ուզում են լավ բան անեն, քեզ ասացի, որ հազարավոր քաղաքական գործիչներ հաջողակ, դրանք մեծ սեփականատերերն են, Բերլուսկոնին եւ ասենք թե այսօր Տրամփը, ինչքան ձեզ ասեմ, ախ դուք հարցերը կարող եք Փաշինյանը համարում եք հաջողակ քաղաքական գործիչ, եթե հաջողակ քաղաքական գործիչ նա չլիներ, այսօր չէր կարա ամբողջ ազգին հավատումը, իրեն վստահում է, իրեն կողքը կանգնածը, մնացածը կախված է տնտեսական զարգացումից, տնտեսական հեղափոխության, շնորհակալություն ստեսուն ձեզ, բայց Սարգսյան առանց քարտարանի է կարող եք անել, չէ, ստեսուն այսօրից մարդ